Մեդիա Մաքսը հաղթող արդեն երկրորդ անգամ։ Ավարտվել է Հայաստանի ԶԼՄ-ների միջև անցկացվող մինի ֆուտբոլի 4-րդ մրցաշարը։ Grand Sport մարզահամալիրում կայացած եզրափակիչ խաղում հանդիպել են Մեդիա Մաքս գործակալության և 4-րդ իշխանություն թերթի թիմերը։ Իսկ 3-րդ տեղի համար ուժերն են չափել News.am լրատվական կայքն ու ֆինանսները ու էկոնոմիկա ամսագրի թիմերը։ Արտասահմանյան թղթակիցների ասոցիացիայի այս նախաձեռնությունն ավանդական է Վիվասել MTS ընկերությունն էլ շարունակում է ստանձնել մրցաշարի գլխավոր հովանավորությունը։ Մրցաշարի փակման արարողության ժամանակ հաղթող Մեդիա Մաքս գործակալության թիմը պարգևատրվել է Վիվասել MTS-ի գավաթով, մեդալներով ու պատվոգրերով։ Երկրորդ տեղը զբաղեցրել է հայկական ժամանակ թիմը, երրորդ տեղում News.am-ն է, որոնք ևս արժանացել են գավաթի, մեդալների ու պատվոգրերի։ Նախատեսված էին նաև հատուկ մրցանակներ 10 անվանակարգում։ Մրցանակները հանձնել է Արարատ 73-ի լեգենդար թիմի անդամ Սերգեյ Պողոսյանը, պատվոգրերի են արժանացել նաև մրցաշարի գլխավոր հովանավոր Վիվասել MTS ընկերության գլխավոր տնօրեն Ռալֆ Գիրիկյանն ու Grand Sport մարզահամալիրի տնօրեն Լևոն Մուրադյանը։ Համար միջոցառումները կարևոր են այնքանով, որ լրագրողների մոտ սերմանում է առողջ ապրելակերպ, զբաղվում են ֆուտբոլով, ֆուտբոլի մասսայականությունն է նաև նպաստում այս մրցաշարը։ Մրցակցությունը գնալով ավելի է թեժանում, եւ եթե համեմատենք առաջին մրցաշարի հետ, այս անգամ իսկապես շատ հավասար ու լուրջ թմեր էին մասնակցում, շատ ուրախ ենք, որ կարողացանք նաև եզրափակչում հաղթել։